Մաթեմատիկա 3-րդ դասարան դաս 111 Առաջադրանք 661 Հետևելով անիի մեկնաբանություններին հաշվիր ուղանկյունաձև հողամասի մակերեսը, եթե երկարությունը 15 մետր է, իսկ լայնությունը 20 մետր։ Մենք գիտենք հողամասը դիտարկելու ենք որպես ուղանկյուն, քանի որ նշված է որ այն ուղանկյունաձև է։ Հետևաբար, նրա լայնությունը եւ երկարությունը բազմապատկելով կստանանք նրա մակերեսը, այսինքն կկատարենք 15 * 20 գործողությունը։ Օրինակը տրված է ներքևում։ Եթե ուղանկյունաձև հողամասի լայնությունը 30 մետր է, իսկ երկարությունը 40 մետր, ապա նրա մակերեսը 1200 մետր քառակուսի է։ 30 * 40 = 1200։ Արաճadrank 662։ Ուղանկյունաձև հողամասի երկարությունը 4 անգամ մեծ է լայնությունից։ Հաշվիր այս հողամասի մակերեսը, եթե նրա երկարությունը 36 մետր է։ Երկարությունը մեզ արդեն հայտնի է, այժմ պետք է գտնենք լայնությունը։ Քանի որ լայնությունը 4 անգամ փոքր է երկարությունից, ապա կկատարենք 36-ը բաժանած 4-ի գործողությունը։ Կստանանք 9։ Մակերեսը գտնելու համար կկատարենք 9 * 36 գործողությունը։ Բ-ตարբերակը։ Ուղանկյունաձև հողամասի երկարությունը 15 մետրով մեծ է լայնությունից։ Հաշվիր այդ հողամասի մակերեսը, եթե նրա լայնությունը 35 մետր է։ Նախ գտնենք երկարությունը։ 35-ին կգումարենք 15, կստանանք 50։ Մակերեսը գտնելու համար կկատարենք 50 * 35 գործողությունը։ Գ՝ տարբերակում։ Ուղանկյունաձև հողամասի երկարությունը 15 մետրով մեծ է լայնությունից։ Հաշվիր այդ հողամասի մակերեսը, եթե նրա երկարությունը 35 մետր է։ Եկեք նախ գտնենք լայնությունը։ Դրա համար 35-ին կգումարենք 15, կստանանք 50։ Ապա մենք երեսա հաշվելու համար կկատարենք 50 * 35 գործողությունը։ Եթե նկատեցիք բ եւ գ տարբերակներում խնդիրը նույնն է։ Վարժություն 663։ Հաշվիր արտահայտության արժեքը։ Սա ինքնուրույն կհաշվեք՝ նախ կատարելու եք բազմապատկման գործողությունները, ապա գումարման կամ հանման գործողությունները վարժություն 664 հաշվիր արտահայտության արժեքը a-ի / b-ի բազմանդական 6-ով մենք ունենք տրված a-ի եւ b-ի արժեքները պետք է դրանք տեղադրենք հավասարության մեջ եւ լուծենք կստանանք այսպիսի պատկեր 4520-ի / 2720 նախ կկատարենք այդ գործողությունը որովհետեւ դապ հակագծերի ներսում է ապա ստացված պատասխանը կբազմապատկենք 6-ով։ բ տարբերակում նախ կկատարենք փակագծերի ներսում եղած գործողությունը։ b-ի արժեքը կտեղադրենք հավասարության մեջ։ 685 * 120։ Կստանանք 800։ ապա Կտեղադրենք A թվի արժեքը 3200-ը կបաժանենք մեր ստացած 800-ին ու կստանանք մեր հավասարության պատասխանը։ Առաջադրանք 665։ Քանի հարյուրյակ է parunakum՝ տրված թվերից յուրաքանչյուրը։ Ընտրիր այն թվերը, որոնց հարյուրյակների քանակը պատիկ է 5-ին։ Նախ եկեք ասենք, թե տրված թվերից յուրաքանչյուրը քանի հարյուրյակ է parunakum։ 100-ը բարունակում է 1 հարյուրյակ։ 350-ը 3, 524-ը 5, 1000-ը 10, 1500-ը 15 հարյուրյակ, 2540-ը։ 25 հարյուրյակ։ 3000-ը բարունակում է 30 հարյուրյակ, 37000-ը բարունակում է 37 հարյուրյակ։ 4008-ը բարունակում է 40 հարյուրյակ 5000 18-ը բալունակում է 50 հարյուրյակ իսկ հիմա եկեք գտնենք 5 թվերի падիկները 350 1000 1520 2540 3000 4000 եւ 5000 առաջադրանք 666 Հայ ազգային հերոսներից ում անունն է ծածկագրված։ Կատարելու եք մաթեմատիկական գործողությունները, ստանաք պատասխանը եւ համապատասխան տարը գրեք տվի ներքևում։ Առաջադրանքը կկատարեք ինքնուրույն։